Եկեղեցու սպասավորը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Եկեղեցու սպասավորը այն եկեղեցին, որը ունի ինստիտուցիոնալ հիշողություն հայապահպանության, ինքնության, եւ հանկարծ ասել՝ դու թող քո մոլորյալ հոտը պատեպատ զարկվի, վերանա, ուրանա, ցեղասպանության ենթարկվի, 400-ից ավելի եկեղեցիներ թողնել Արցախում, մեր ժառանգությունը թողնել Արցախում, դերակատար դառնալ Արցախի էթնիկ զտմանն ու ցեղասպանությանը, եւ եկեղեցի պիտի ընդարմացած, քնացած կամ եկեղեցու հովիվները պիտի հայ ժողովրդի ցավի եւ մարտահրավերների կողքին չլինեին, բացարձակապես ոչ։ Դուք ով եք, որ որոշեք իմ համար իմ եկեղեցու բարեփոխումը։ Եկեղեցին իմ խղճի եւ իմ հավատի ցանկացած քաղաքացու եւ որևէ բարեփոխում, ընդ որում եկեղեցին ունի իր սահմանադրությունը, եկեղեցին ունի իր սահմանադրությունը, եկեղեցին ունի իր մարմինները, եւ եթե եկեղեցին ունի իր ներքին խնդիրները եւ հնարավոր չի ապրող որևէ օրգան չունենա, դա իրենց մաքրման խնդիրն է եւ մի այդ վայրի միջամտությամբ մի կործանեք իմ ճարտարապետությունը։